Միացիր Սպինոպոլիային, Նետիր Զարերը եւ Տարկո Պորշեն, Range Rover Velar-ը, Mercedes-ը, BMW-ն եւ անսահմանափակ iPhone-ներն ու Frisbee-ները։ Օրական 1 անգամ Նետիր Զարերն անվճար։ Դե իսկ յուրաքանչյուր զառ շահող է։ Աջարաբեդ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը։ Տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հարման Եղոյանին։ Բարև ձեզ, պարոն Եղոյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Կեսում շնորհակալ եմ։ Նախ, պարոն Եղոյան, հասկանանք, այս ընթացքում ձեր հանձնաժողովը շատ խիտ ծանրաբեռնվածությամբ է աշխատում եւ հատկապես ինչ է անում այս օրերին համավարակող պայմանավորվածությամբ։ Խիստ ծանրաբեռնվածությամբ չի աշխատում, բայց աշխատում է։ Մենք հիմնականում աշխատում ենք Հայաստան Եվրամիության համապատասխան եւ նայված համաձայնագրի ճանապարհային քարտեզի նորմերի կիրարկման ուղղությամբ։ Գիտեք, որ մի քանի ամիս առաջ հայտնի երեք ռազմավարությունները հաստատվեցին կառավարությունում, մասնավորապես կոռուպցիայի դեմ պայքարի, դատաիրավական բարեփոխումների եւ մարդու իրավունքների պաշտպանության, վերջերս բառացիորեն 3 արտադրության փոխնախարարը ներկայացրեց ոստիկանական բարեփոխումների նախագիծը, որը ելի նախատեսված է Հայաստան Եվրամիության համաձայնագրով։ Սրանից բացի մենք նաև իրականացնում ենք խորհրդարանական վերահսկողություն համապատասխան միջքերատեսչական հանձնաժողովի կազմում եւ միջոցով համաձայնագրի ճանապարհային քարտեզի կիրարկման, մյուս կետերի կիրարկման ուղղությամբ, ու նաեւ իհարկե ճիշտ է, վերջին ամիսներին մի քիչ ավելի պակաս ինտենսիվ, բայց նաեւ աշխատում ենք խորհրդարանական դիվանագիտության ոլորտում, ըստ որ քննադատություն կա, որ ասում են հատկապես ձեր հանձնաժողովն է շատ պասիվ իր աշխատանքներում, արդյոք համաձայն եք։ Մեր հանձնաժողովը այնքան նոր է, ակտիվ, որքանով ակտիվ որ են եւ կարող են լինել Հայաստան Եվրամիություն հարաբերությունները։ Դուք գիտեք, որ մենք ունենք համապատասխան համաձայնագիր Եվրամիության հետ կնքված, մեր հարաբերությունները կարգավորվում են այդ համաձայնագրի շրջանակներում։ Կան երկրներ, որոնք Եվրամիություն ունեն ասոցիացիոն համաձայնագիր Եվրամիության հետ, օրինակ Վրաստանը, Ուկրաինան, Մոլդովան, իրենք համապատասխանաբար իրենց շփումների ոլորտները կամ այդ շփման կետերը մի քիչ ավելի շատ են, ու ել չհասած, օրինակ Եվրամիության հետ, օրինակ Մաքսային միություն ունեցող երկրներին, կան նման օրինակ Թուրքիա, Մաքսային միություն Եվրամիության հետ իրենց մոտ ավելի այլ բնույթի հարաբերություններ են, ու ել չհասած Եվրամիության անդամ երկրներ, որոնք էլ ունեն էլ եվրոպական հարցերի հանձնաժողովներ, այնտեղ բնականաբար արդեն էլ ավելի մեծ ավելի աշխատանք է կատարվում, մոտավորապես այնպես, ինչպես մեր եւ ԵԱՏՄ հարաբերություններն են, մեր դեպքում համեմատելի կլինի այդ հարաբերությունների հետ, հա։ Հաշվի առնելով, որ հիմա այս համավարակով պայմանավորված շատ երկրների մոտ փոփոխություն է տեղի ունենում եւ հարաբերությունների եւ տնտեսական առումով, միգուցե նաեւ քաղաքական տեսանկյունից փոփոխություններ են լինելու, եվրոպական երկրների եւ նաեւ Եվրամիության հետ ու Հայաստանի մեջ հարաբերությունների դինամիկան ինչպիսին է այսօրվա դրությամբ, զարգացման դինամիկան, համագործակցության դինամիկան շատ դրական է։ Մենք շատ ակտիվ երկխոսության մեջ ենք ամենատարբեր ոլորտներում, սկսած մարդու այս համավարակի շրջանակում դրանք պատահական։ Այո, իհարկե, դուք տեսակ, որ նախ հենց համավարակի կոնտեքստում Հայաստանին տրամադրվեց մոտ, արդեն թիվը մոտենում է 100 միլիոն եվրոյին, այդքանի օգնություն, այս գումարի մի մասը վերա կազմավորվել են կամ վերահասցեագրվել են արդեն գոյություն ունեցող ծրագրերից, օրինակի համար վերցնենք փոքր, մենք ունեինք փոքր եւ միջին բիզնեսին աջակցության ծրագիր, ու քանի որ համավարակից տուժել են նաեւ փոքր ու միջին բիզնեսը, հետեւաբար այսպես, այսինքն այստեղ այս երկու նպատակները համան կան՝ կորոնավիրուսի հետևանքների դեմ պայքար եւ փոքր ու միջին բիզնեսի աջակցություն, օրինակի համար։ Բացի այս, կային նախքին ուրեմն ծրագրերով տարիներ առաջվա համաձայնեցված եւ ստացված, սակայն չօգտագործված միջոցներ, որովհետեւ դրանք դրվել էին որոշակի պայմաններով եւ պայմանների չկատարելու
հետևանքով վերադարձվել էին կամ ուղղակի չէին ծախսվել։ Դրանք ևս էլի վերաձևակերպվեցին այս նոր աջակցության փաթեթի մեջ, ինչպես նաև գիտեք, որ վերջին նախ անցած տարի Հայաստանի Հանրապետության տրամադրվեց ԵՄ հովանոցային ֆոնդից ավելյալ 25 միլիոն եվրո, ու այս տարի էլի մենք հույս ունենք, կարելի ասել համոզված ենք, որ էլի դրա հետ համեմատելի գումար հովանոցային ֆոնդից կտրամադրվի։ Պարոն Յովան, այս համավարակը, որը շատ բարդ իրավիճակ է ստեղծել բոլոր երկրների համար եւ նաեւ Հայաստանի համար, դա բավականին լուրջ իրավիճակ է։ Տեսեք, հիմա քննադատություն կա նաև առ այն, որ բացի ներքին խնդիրները, որոնք առաջացել են այս համավարակի պատճառով, նաև մի շարք հայտարարություններ կան, որոնք ընդհանուր առմամբ խնդիրներ են առաջացնում մեր հարևան բարեկամ երկրների հետ, խոսքը մասնավորապես Վրաստանի մասին է, երբ մեր առողջապահության նախարարը հայտարարությամբ էր հանդես եկել, ես հիշեցնեմ ինչի մասին էր հայտարարությունը մեր դիտողների համար, նաև որ համեմատություն էր արվել Վրաստանի և Հայաստանի առողջապահական համակարգերի միջև, Վրաստանում դեռևս տարբեր մակարդակներում հարցը քննարկվում է, նախ հասկանանք, դուք համաձայն եք արդյոք պարոն Թորոսյանի հայտարարության հետ, եւ արդյոք հարցը մի փոքր չուրջացվեց փորձելու ցույց տալ այլ կոնտեքստում կամ այլ տեսանկյունից, քան այն իրականում կար։ Գիտեք, պարոն Թորոսյանի խոսքը ձայնագրվածը բոլոր այն կարող են լսել, ինքը նախ շատ հստակ ասաց, որ այո, Վրաստանում կարանտինը շատ ավելի արդյունավետ է պահպանվել, քան Հայաստանում, բայց միևնույն ժամանակ տվեց որոշակի մասնագիտական գնահատականներ, ընդհանրապես մեր առողջապահության համակարգը համեմատեց իրենց առողջապահության համակարգի հետ, այդ խոսքերը որոշակիորեն ներկայացվելուց հետո, այո, ինչ որտեղ կարող է նաև վրդովմունքի պատճառ դառնային մեր վրացի գործընկերների համար, բայց ես գիտեմ, որ մենք շատ ակտիվ համագործակցության մեջ ենք իրենց հետ, դա նաև փաստեց Վրաստանի առողջապահության նախարարը, ով ասաց, որ շատ հաճախ ամեն շաբաթյա ռեժիմով խոսում, կապի մեջ են մեր առողջապահության նախարարի հետ, և այստեղ ես իսկապես չեմ հասկանում այս մեծ աղմուկ, հատկապես մեր կողմից, գիտեք, մեծ աղմուկ բարձրացնելու իմաստը, հիմա գիտեք, շատ դժվար ժամանակներում ենք մենք, ու կարող են մի բար, մի տար, մի որևէ ձևակերպում հնչել ոչ այնպես, ինչպես որ պետք է հնչել, դրանով պետք չի, դրանով չեն սկսվում երկկողմ հարաբերությունները, ու դրանով չեն ավարտվում, ու դրանով չեն բնորոշվում ընդհանրապես երկկողմ հարաբերությունները, այս կամ այն արտահայտությամբ, հա, մի ձևակերպումով չի, որ պետությունները պիտի իմանան, թե իրենք ինչ հարաբերությունների մեջ են։ Պարոն Գևորյան, բայց ինչ եք կարծում, ինչով է պայմանավորված, որ կոնկրետ Վրաստանի պարագայում իրենք կարողացան խնդիրը շատ ավելի արագ լուծել, կարգավորել, տեսեք, մենք այսօր արդեն ունենք մեկ օրում 15 մահ, որը բավականին շատ է, եթե նայում ենք նախկին 1-2 ամսվա կտրվածքով, իրենց մոտ արդյոք կառավարությունն է ավելի լավ աշխատել, մեզ մոտ են թերացումները, որտեղ է խնդիրը։ Տեսեք, ես հիմա հարցը մյուս կողմից կտամ, կան երկրներ, որտեղ վարակը ավելի շատ է տարածվել, կան երկրներ, որտեղ վարակը ավելի համեմատաբար քիչ է տարածվել, օրինակ եթե վերցնենք եվրոպական, հյուսիսամերիկյան մայրցամաքները, ավստրալիան, ճապոնիան, Ռուսաստանը, այլ որ երկրները, մեր տարածաշրջանը Իրան, Թուրքիա, օրինակի համար, այս իմ թվարկած տարածաշրջաններում մենք Հայաստանը ամբողջի բոլորի մեջ ամենավին վատագույն տեղերում չի։ Հիմա եթե դուք հարց ուզում եք մասնավորապես Վրաստանի հետ համատել, եթե հարցը հակառակ կողմից տանք, ուրեմն ինչ պետք է ասենք, որ բոլոր երկրներում, եվրոպական երկրների մեծ մասում, ԱՄՆ-ում, Ռուսաստանում, չգիտեմ, Կանադայում, Իսրայելում, հա, որտեղ համավարակը ամեն օրը փոխվում են, բայց տարածվածը մոտավորապես այնքան, ինչքան Հայաստանում, եթե ոչ ավել, ուրեմն ինչ, հիմա մենք պիտի ասենք, որ այդ բոլոր երկրների կառավարությունները թերացել են, դա էլ սխալ կլինի, որովհետև չեն կարող այդքան շատ երկրների, այդքան տարբեր կառավարման համակարգերով, տարբեր քաղաքական
մեծամասնություններով երկրներում բոլոր երկրները կամ մեծամասնությունը, հա, ծախողային ընդհանուր ցես հաջողվել է ավելի ավելի հետ, այսպես ասած, հաշտվել, կարողանալ դրա դեմն առնել, եթե մենք ունենք այս պատկերը այսօր, սա հաջողության թե ձախողման պատկեր է։ Սա դեռ վաղ է ասել, դա դեռ վաղ է ասել, որովհետև մենք չգիտենք, թե այս համավարակը ինչ շարունակություն կունենա աշխարհում։ Եթե դատենք այսօրվա, այ հենց այսօրվա իրավիճակով գործերը այնքան էլ լավ չեն, բայց եկեք նայենք 2 ամսից, 3 ամսից, մի տարուց, մենք չգիտենք այս վարակը ընդհանրապես ինչ տեղ կզբաղեցնի մեր կյանքում, մեր ասելով ամբողջ մարդկության կյանքում, ինչպես կփոխի այդ մարդկության կյանքը, որ երկրները ինչպես կադապտացվեն այդ վարակին բոլոր առումներով, եւ առողջապահական իմաստով, եւ տնտեսական իմաստով, եւ սոցիալական իմաստով։ Հիմա շատ վաղ է այդ մասին խոսել, ճիշտ այնպես, ինչպես օրինակ վաղ կլիներ այդ մասին խոսել փետրվարին, ասենք, որ օրինակ մենք ասենք, որ տեսեք, մեզ մոտ չկա ոչ մի դեպք, չկա, բայց եղավ, հիմա կա, բայց այսպես ասած, այս ալիքը դեռ շարունակվում է ամբողջ աշխարհում, մենք դեռ չգիտենք սա վերջը ինչ կլինի։ Իմ կարծիքով դեռ վաղ է գնահատական դա, որովհետև վարակը ինքնին դեռ քիչ ուսումնասիրված է, էլ ավելի քիչ ուսումնասիրված են դրա հնարավոր ազդեցությունները մեր կյանքի տարբեր բնագավառների վրա։ Քննադատություն է հնչում, որ ի սկզբանե մցված սահմանափակումների նկատմամբ կամ կիրառված մեխանիզմների նկատմամբ լուրջ վերահսկողություն չի տարվել, եւ այն հիմնական նպատակը, որը ի սկզբանե դրված էր, այսինքն չհասնել այսպիսի պատկերի, չենթարկել առողջապահական համակարգը կոլապսի, կարծես թե իր նպատակին չի ծառայել։ Դուք արդյոք այդ քննադատության հետ համակարծիք եք։ Նախ, առողջապահական համակարգը կոլապսի չի ենթարկվել, այսինքն բոլոր են մարդիկ, ովքեր էլի խոսում ենք այսօրվա մասին, հա, այս խոսում էլի 2 ամսից մեկը, ինչպես հիմա շատերը վերցնում են, չէ, 2 ամիս առաջ հնչեցված տարբեր պաշտոնյաների խոսքեր, ասում են, բայց ինչու էին այն ժամանակ այդպես ասում, այն ժամանակ այդպիսին էր իրավիճակը, այս պահին Հայաստանի առողջապահական համակարգը կոլապսի չի ենթարկվելու մայիսի 28-ի դրությամբ, հա, էլի ասում ենք չգիտենք ուր մեզ կարող է տանել այս վարակը, պետք է նաև նկատենք, որ զուգահեռաբար մեր առողջապահական համակարգն է փոխվում այս կարանտինի շրջանում։ Դուք տեսաք, որ մի քանի հիվանդանոցներ հարմարեցվեցին հատուկ կորոնավիրուսային հիվանդությամբ պացիենտներին սպասարկելու համար, նոր ուրեմն բժշկական պարագաներ ներկրվեցին տեղում, արդեն սկսվեց նոր բժշկական պարագաների արտադրությունը, այնպես որ հիմա նույնս եմ ասում, մենք դեռ ըստեյության գտնվում ենք համավարակի տարածման սկզբնական փուլերում, ու սա վերաբերում է ամբողջ աշխարհին, որովհետև մենք չգիտենք, թե օրինակ սեպտեմբերին ինչ կարող է լինել, կամ դեկտեմբերին ինչ կարող է լինել։ Ժամանակը դեռ շատ կարճ է այս պահի դրությամբ, որպեսզի մենք կարողանանք ամբողջական վերլուծություն անել, թե երբ սկսվեց խնդիրը, երբ հասավ կուլմինացիային եւ երբ ավարտվեց։ Դեռ վաղ է դա ասել, մենք տեսեք, լսեցինք, օրինակ Չինաստանում երկրորդ ալիքն ինչ-որ օջախ է հայտնաբերվել, հա, քանի միլիոն մարդ մեկուսացվել է, այսինքն այդ տարածաշրջանը մեկուսացվել է, հիմա մենք չգիտենք մյուս երկրներում ապագայում ինչ կլինի։ Այն Եղան, եթե մենք ընդունում ենք, որ այսօրվա դրությամբ մենք դեռ վարակի տարածման առաջին սկզբնական փուլում ենք, արդյոք սահմանափակումների դուրս բերումը այս փուլում պետք էր։ Սահմանափակումները ոչ թե դուրս են բերվել, այլ սահմանափակումների բնույթն է փոխվել։ Դուք հիշում եք, դա տեղի ունեցավ աստիճանաբար, օրինակ 1 ամիս գրեթե բոլոր ոլորտներում կային սահմանափակումներ, սկսած տրանսպորտից վերջացած շինարարությունից վերջացած սպասարկման ոլորտից, գրեթե բոլոր ոլորտներում, հա, նույնիսկ աշխատանքը անում հեռավար մարդիկ, հետո աստիճանաբար օրինակ շինարարությունը բացվեց ու փորձը ցույց տվեց, որ այո, կանոնների պահպանմամբ հնարավոր է այնպես անել, որ կոնկրետ շինարարության ոլորտում այնպես լինի, որ եւ համավարակը չտարածվի եւ շինարարությունները չկանգնեն, սա մի ոլորտ։ Հետո բացվեցին նաև բացօթյա սրճարաններ, ռեստորաններ եւ այլն, ու դեռ որ
ես ինչքան հասկացա, այդ օջախներից մենք էլի շատ դեպքեր չունենք, հիմնական մասը արտադրական ձեռնարկություններից են, այսինքն այն փակ տարածքներից, որտեղ միաժամանակ եւ բավական երկար շատ մարդիկ են գտնվում նույն վայրում ու աշխատում, հա? Հիմնական խնդիրը այստեղ է։ Մենք ազգային ժողովում ընդունեցինք տեղորոշման մասին այն հայտնի օրենքը, որը շատ քննադատվեց ընդդիմության կողմից, դավորակվեց որպես մարդկանց վերահսկելու որևէ մեխանիզմ, իհեճուկս իշխանության պնդումներին, որ դա այդպես չէ, դա ուղղակի համավարակի օջախները շատ ավելի արագ հայտնաբերելու համար է։ Այսօր այդ օրենքը որևէ կերպ արդյունավետ է։ Ես եթե արդյունավետ է, ապա այս պատկերը ունենայինք, ճանաչում եմ մի քանի հոգու ոչ իմ աշխատանքային գործնական բերումով, ում հենց այդ գործիքի միջոցով պալետը տնից զանգահարել են, ասել են, որ դուք շփվել եք վարակագրի հետ, խնդրում ենք կամ ինքնամեկուսացեք, կամ այլ հորդորներ են ներկայացրել, այսինքն այդ գործիքը այսօր աշխատում է, մենք պիտի հաշվի առնենք, որ դեք երբ համավարակը այն համավարակի պայմաններում հաճախ արդյունավետ աշխատանքի արդյունքները, այսինքն նոր վարակակիրների հնարավոր աճի, այսպես ասեմ, չափազանց մեծ աճի բացակայությունը կարող է չի նկատվում, այսինքն մենք այսօր ասում ենք, որ ունենք 450 վարակագիր, բայց մենք հաշվի չենք առնում, թե քանի վարակագիր ունենալուց ենք խուսափել, հենց թե կուզ այդ գործիքի շնորհիվ, հենց այդ գործիքի այդ գործիքը կարող է լինել 400-ից ավելի 800 կամ 1000-ի, հնարավոր է, որովհետև ասում եմ, չէ՞ որ զանգահարում են մարդկանց եւ հենց այդ գործիքի շնորհիվ ասում են, որ շփվել եք այս մարդուհիդ, ինքնամեկուսացեք, կամ այսինքն չի կարող այդ գործիքը լինել անարդյունավետ։ Ինչ վերաբերում է մարդկանց վերահսկելուն, ապա այդ գործիքը ոչ թե կամայական, հա, ուղղակի ովևէ այլ նպատակով մարդկանց վերահսկելն է, այլ կոնկրետ վարակակիրներին եւ կոնտակտավորներին այո վերահսկելն է։ Այո, այդ գործիքի իմաստն է դա, որ նախ ինքնամեկուսացման ցուցում ունեցողներին վերահսկեն, որովհետև գիտեք, որ շատ էին դեպքերը, որ մարդիկ ուղղակի հրաժարվում էին ինքնամեկուսանալ, դուրս էին գալիս տանից, հաստատված դեպքերի մասին եմ ասում, այսինքն այն մարդկանց, ովքեր ոչ բուժում պետք է անցնեին, բայց նաև չէին կարող ազատ շրջել, հա, փողոցում, ունեն ինքնամեկուսացման ցուցում կամ կոնտակտավորեն, այո, այդ մարդկանց, այո, ու դա հենց շատ բաց ասվել է, այսինքն դա է նպատակը, որ ավելի արդյունավետ վերահսկողություն իրականացվի, էլ եմ ասում, վերջում, հա, մենք վերջում, երբ ունենանք արդեն տվյալները, թվերը, մենք այդ ժամանակ կկարողանանք ավելի այսպես սխեմատիկ ասել, թե ինչից կարողացանք խուսափել եւ ինչից չկարողացանք խուսափել։ Պարոն Եղան, համաճարակից զատ երկրում քաղաքական կյանքն է բավականին ակտիվ։ Իշխանությունները միշտ քննադատության առանցքում են, քննադատություն կա, որ դուք ձեր տված խոստումներից հետ եք կանգնել, մասնավորապես վեթինգից, դա միայն մեկն է, դատա իրավական բարեփոխումները տեղ չեն հասել ի վերջո, սահմանադրական դատարանի հարցը, որը նախ պետք է հանրաքվեր լուծվեր, հիմա այլ տարբերակ է առաջարկվում, ինքնին իրավաչափ չէ, ընդդիմադիրներն են սապնդում։ Ասացեք, խնդրեմ, իշխանությունը այս երկու տարվա ընթացքում ո՞ր հարցերում է ձախողել։ Եկեք ձախողել բառը չօգտագործենք եւ խոստումներից հետ կանգնել ձևակերպումն էլ չօգտագործենք։ Նախ սկսենք վեթինգից։ Մենք այսօր խոսում ենք դատաիրավական ոլորտի բարեփոխումների մասին, հա։ Դուք տեսնում եք, որ ընդունվեց դատաիրավական բարեփոխումների ռազմավարություն։ Նախատես դատավորների տարիք, դատավոր դառնալու նվազագույն տարիքային շեմը նվազեցվեց։ Մենք այսօր հանրապետությունում ունենք մոտ, թե չեմ սխալվում, 240 դատավոր, հա՞։ Դուք գիտեք, դատավորի աշխատավարձի գործակիցը 10-ը, այսինքն 10 անգամ նվազագույն աշխատավարձ, դա նույն պատգամավորի աշխատավարձն է դեպ, հա՞, 10 գործակիցն է, մոտավորապես 500,000 դրամ է գալիս հարկված տեսքով։ Դու գիտեք, թե ինչքան ծանրաբեռնված են այսօր դատարանները Հայաստանում, հա՞։ Հիմա հարց,
Արդյոք մենք ունենք բավարար ռեսուրս, որպեսզի ներգրավենք այն քանակությամբ ազնիվ, պարկեշտ ու պրոֆեսիոնալ դատավորներ, որոնք կկարողանան ամբողջովին փոխարինել գործող կամ մեծամասն փոխարինել գործող դատավորներին. Ես ավելի ճիշտ ոլորտի պատասխանատուները նման հնարավորություն չեն տեսնում եւ դա մենք բազմիցս քննարկել ենք նաեւ խմբակցությունում, կուսակցությունում այս պահին։ Բայց այս նշանակում է արդյոք, որ մենք պետք է հաշվենք այն դատավորների հետ, ովքեր ազնիվ չեն, ինչպես դուք եք բնորոշում այս ընթացքում։ Այն դատավորները ազնիվ չեն, թե ազնիվ չեն եղել։ Չեն եղել, ովքեր որ իրենց գործունեության ընթացքում բազում թերացումներ են թույլ տվել կոռուպցիայից սկսած մինչև պատվերով դատավարությունը իրականացնելը։ Այսօր էլ մի շարք դատական գործեր են բացված ու այդ դատական գործերը հենց քննելու են այն դատավորները, որոնք այսպես ասած, դա լավ գործունեություն չի ունեցել, իհարկե ապացուցել պետք է դա, բայց դառնանք կոռուպցիային։ Տեսեք, շաբաթներ առաջ ընդունվեց Ապուրենի գույքի բռնագանձման մասին օրենքը։ Ձեզ ինչ է թվում, որ դատավորները խուսափելու են այս գործընթացից։ Իհարկե, այն դատավորները, ում վերաբերալ, որ այդ օրենքով նախատեսված հիմքերով հնարավոր կլինի, իսկ այդ հիմքերը բավական շատ են, հա, այնտեղ վարույթ հարուցել քաղաքացիական վարույթի շրջանակներում, ինչի մասին է խոսքը, եթե, այսինքն, ոչ թե եթե, այլ երբ որ լինեն նման գործը, որոնց էլ կտեսնենք, որ որևէ, որըստեղ որևէ ուրեմն բացառություններ չեն արվելու, այսինքն ինչ դատավոր, ինչ մեկ այլ պաշտոնյա վերաբերմունքը լինելու է հավասարապես նույնը, հիմա երբ մենք խոսում ենք ներկա պահին գործող դատավորներից եւ նաս ներկա վարքագծից, շատ կարեւոր է հասկանալ, որ այո, նաեւ կան շատ մարդիկ, նաեւ շատ դատավորներ, ընդհանրապես շատ պաշտոնյաներ պետական համակարգում, ովքեր նախկին համակարգի օրոք աշխատել են այնպես, ինչպես նախկին համակարգն է աշխատել, ուղղակի աշխատել են այնպես, միգուցե ինձ կարելի է քննադատել, կարելի չհասկանալ իրենց, բայց իրենք ուղղակի ինտեգրվել են այդ համակարգի մեջ ու աշխատել են այդ համակարգի կանոններով, բայց կան նաև շատ դեպքեր, երբ մարդիկ, ես անուններով չասեմ, կարող եմ անուններով նույնիսկ բարձրաստիճան պաշտոնյաների անուններ կարող են տալ, կան շատ մարդիկ, ովքեր հիմա հասկացել են, որ դա իրենց պետք չի, որովհետև դա դրա կարիքը չկա, շատ ավելի լավ է աշխատել օրինական, օրինակ հիմա շատ է, չէ, այս օրինակ տեսեք, դուք ասում եք դատավորների մասին եք խոսում, ու նաև այդ նույն այդ մարդիկ, ովքեր այսօր բողոքում են այդ հարցից, մեկ էլ կտեսնես, օրինակ, որ խոսում են օրինակ պարգևավճարներից, ես հիշեցնեմ, որ պարգևավճարները ընդհանրապես տանում են բոլոր պետական պաշտոնյաները եւ պետական ծառայողները, այստեղ էլ եկելի տարանջատ ենք, հա, պետական պաշտոնյան, պետական ծառայողից, դատավորներն էլ են պետական պաշտոնյաներ, ու դատավորներն էլ էլի ստանում են, այո, իհարկե, այդ նույն 30%-ի ֆոնդի չափով դատական դեպարտամենտից, իրենք էլ ստուգին են, իրենք էլ դատախազությունն էլ, փնչական մարմինները, բոլոր նախարարությունները, այսինքն ըստ էության բոլորի աշխատավարձը, բոլոր 20,000 պետական պաշտոնյաների եւ պետական ծառայողների աշխատավարձը փաստացիորեն բարձրացվել է 30%-ով, սա աշխատավարձ է ըստ էության, ընդ որում այս 20,000-ից մոտ 17,000-ը պետական ծառայողներ են, այսինքն կամ քաղ ծառայողներ, կամ դատական ծառայողներ, այսինքն մարդիկ, ովքեր չեն փոխվում քաղաքական իշխանության փոփոխության հետևանքով, իրենք իրականացնում են մասնագիտական գործունեություն, պահում են քաղաքական չեզոքություն ու որպես կանոն չեն ստանում բարձր աշխատավարձ, մոտավորապես 250, լավագույն դեպքում, հա, 250-ից 300,000 դրամի, սա լավագույն, ասիք վարձան պետերի մասին եմ ասում, սովորական քաղ ծառայողները, ասենք առաջին կարգ կամ առաջատար, էլ ավելի քիչ են ստանում, 120,000-150,000-ի սահմաններում, մենք մի կողմից ասում ենք, գիտեք, այդ պարգևավճարային աղմուկն ենք բարձրացնում, մյուս կողմից ասում ենք, վայ չէ, բա պետական համակարգի արդյունավետություն, հետո մյուս կողմից ասում ենք, վայ, բա ո՞նց եղավ, որ պետական համակարգը հենց նույն ոստիկանությունը, ո՞նց եղավ, որ ոստիկանությունը կամ պետական համակարգը
Carantinii necatmăm, fedasco cu țana arțum, SSS cheltuielum, tulața. Asta mă casin când hacea, când a dat tuțuna, iar hakadir când a dat tuțuna, că nu simt bața roh când a dat tuțuna în ciom. Mă este, n-aș întrumen că avelișat, gnal hangist, handart, bare pohum nericana padov, n-aș a dat tuțuna de orinacov, e scalvar masel, voda, voda șapov, mes hajovele. Նախարարությունների մակարդակով, որտեղ մեծ մասը 90% էլի հին աշխատողներն են, չէ՞, մենք նոր 17000 մարդ չենք բերել այդ նախ բան պետական համակարգ, չէ՞։ Ինչ վերաբերում է սահմանադրական դատանի հարցին, ինչ վերաբերում է սահմանադրական, իսկ ով է ասել, որ չենք կարողանում սահմանադրական դատարանի հարցի լուծման մի քանի փուլեր և փորձեր եղան, գիտեք, որոնք են դրանք, հիմա գիտեք, որ մեկ այլ տարբերակ է քննարկվում, ըստ էության իմ կարծիքով ամենաօպտիմալ տարբերակն է սա, ըստ որի սահմանադրական դատարանի ներկա կազմը, նրանց լիազորությունների ժամկետը և կազմը կբերի կհամապատասխանեցվի գործող սահմանադրության պահանջներին, դեմ կարծիքով կլինի ամենա բարձր դատարանի լեգիտիմության խնդիրը կլուծենք։ Մենք ասում ենք, որ այսօր այդ դատարանը լեգիտիմության խնդիր ունի, այնտեղ կա ճգնաժամ, կա անհամապատասխանություն, ներկա սահմանադրության հետ, եթե մենք սա անում ենք լեգիտիմության խնդիր լուծում ենք։ Լեգիտիմության խնդիրները այնտեղ մի քանի շերտ ունեն, բազային մակարդակում կարծում եմ, որ կլուծենք, բազային մակարդակում, այնտեղ մի քանի շերտերում են լեգիտիմության խնդիրները, նաև կոնկրետ Հրայր Թովմասյանի հետ, այնտեղ խնդիր կա իր առաջա դրվելու, այդ գիտեք, այդ օրերի միջև տարբերությամբ հին սահմանադրությամբ ընտրվելու, բայց այդտեղ դեռ չենք անդրադառնում, անդրադառնում ենք միայն 12 տարուց ավել պաշտոնավարած դատավորներին և սահմանադրական դատարանի նախագահին, ով գիտեք, որ գործող սահմանադրությամբ պիտի ընտրվի մյուս դատավորների, մյուս 8, այսինքն ինքը ներառյալ 9 դատավորների կողմից, ոչ միայն կազմից, այլև կողմից։ Կարծում եմ, այս հարցն էլ հնարավոր կլինի լուծել, ու այդ շահարկումներն էլ անիմաստ են, հանրաքվեի չեղարկման հետ կապված, թե ինչ, այսինքն թե իբր մտավախություններ կային, որ կարող է չստա։ Հիմա նույն այդ մարդիկ, ես հավատացած եմ, նույն մարդիկ կարող է անուններով գրել, եթե հիմա ասենք, որ օրինակ հոկտեմբերին լինելու է հանրաքվե, օրինակի համար, ասեն ոնց բահամավարակը, մարդկանց վտանգելը, հասկանում եք, այսինքն կան ուղղակի մարդիկ, կան գործիչներ, ովքեր դիրքավորված են, և ուղղակի իրենց գործը քննադատելն է, համատարած, այսինքն անկախ կատարվող քայլից, նույն քայլը անես լրիվ հակառակ ուղղությամբ էլի կքննադատի, հետ դառնաս էլի կքննադատի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակից ես ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հարման Եղոյանն էր։ Այսքանը։